Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Գառնիկ Դանիելյան հաջորդ ելույթի համար։ Ես օգտվելով առիթից, որ փոխնախարարը այստեղ է, ես ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել հետևյալ խնդրի մասին։ Գիտեք, որ վերջերս ուրեմն մի քանի մարզերում, Գեղարքունիքի մարզում, Տավուշում, Լոռու մարզում հրդեհներ են բռնկվել եւ այդ հրդեհների արդյունքում նաեւ մենք ունենք շատ լուրջ վնասներ դրա հետևանքով։ Իմ ուրեմն ես հետևյալի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը դարձնել։ Այդ ամբողջ ընթացքում մեր փրկարար ծառայությունը շատ անձնվեր եւ շատ կարեւոր գործ է արել։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր փրկարար ծառայության աշխատողներին, օրն ի բուն այս աշխատանքը կատարելու եւ ավելին ասեմ, օրեր շարունակ անքուն գիշերներ անցկացնելով եւ անձնվեր աշխատանք կատարելով մեր հայրենակիցները կարողացել են կանխել հրդեհի հետագա տարածումը եւ կարևոր աշխատանք են կատարել հրդեհաշիջման համար։ Ինչ եմ ուզում ասել, եւս մեկ անգամ այս ամբիոնը օգտագործելով ուզում եմ խնդրել, ակնկալել, որ այդ մեր հայրենակիցները, որոնք որ շատ պատշաճ իրենց աշխատանքը կատարել են, հնարավորության դեպքում ստանան նաև տարվա վերջը պրեմիաներ եւ խրախուսական նաև միջոցներ, չգիտեմ, պարգևատրեն այդ մարդկանց, այն մարդիկ, որոնք բարեխղճորեն կատարել են իրենց պարտականությունը եւ իրենցից շատերն էլ այդ անձնվիրաբար աշխատանքի արդյունքում նաև տարբեր վնասվածքներ են ստացել եւ նաև դրա վրա եմ ուզում ուշադրությունը կենտրոնացնել, որ այսինքն այն մարդիկ, որոնք իրենց աշխատանքը շատ բարեխիղճ պատշաճ կատարել են, պետությունը հոգածություն դրսևորի այդ մարդկանց նկատմամբ։ Շնորհակալ եմ։